Ștanul cu el ce te mai simte? Pe care nu-i vreo? Pe care nu-i vreo? Այսպես շատ են կուտակումները, սարդուկ դիտորդ եք, անազգանուկ ասեք։ Դե ասենք 10 հոգում նավել մար չի թույլադրվում։ Այ, ոստորենքի չի թույլադրվում, բայց հա, այստեք շատ է։ Հա, այստեք մի քիչ շատ է։ Առավոտից է, այսպես, թե հենց այդ ժամին այսպես։ Իսկ այլ խախտումներին չեք նկատել։ Խախտումներ չենք նկատել, դերևս նորմալ են։ Ես մի կուտակումները այս պահին համար է այս պահին։